Բարի երեկո, հարգելի մարզասերներ, Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան V-Sport-ը եւ Viva Robet ընկերությունը սկսում են բասկետբոլի Հայաստանի A-լիգայի կանոնավոր առաջնության 5-րդ տուրի Արցախ Arctic Man Holding հանդիպման ուղի հեռարձակումը։ Հանդիպումը կմեկնարկի 2 րոպե 40 վայրկյանից, ասեմ, որ սա 5-րդ տուրն է, այսինքն թիմերը դեռ չեն հանդիպել միմյանց այս առաջնությունում, իսկ արդեն հաջորդ տուրից սկսած արդեն թիմերը խաղերը կսկսեն կրկնվել, այսինքն թիմերը միմյանց կհանդիպեն 2-րդ անգամ։ Այդ առումով հետարքիրը խաղը առաջին անգամ այս երկու թիմերը, որոնք հանդիպեցին նախորդ մրցաշրջանի play-off-ի եզրափակչում, այս տարի արդեն թարմացած կազմերով կմրցեն միմյանց հետ։ Նշեմ, որ Արցախը առայժմ այնքան էլ լավ չի սկսել առաջնությունը, նախորդ տարվա չեմպիոնը 4 խաղից 3-ը ավարտել է պարտությամբ եւ կարողացել հաղթել միայն Էրեբունին։ Թիմի հարձակման գծում կարծես ամեն ինչ կարքին է, Ալբերտ Թաթևոսյանը բավականին շատ միավորներ է վաստակում եւ առաջ է տանում թիմին, իսկ ահա պաշտպանությունում լուրջ խնդիրներ կան։ Ինչ վերաբերում եմ Arctic Man Holding-ին, թիմը կարծես բավականին ուժեղացրել է կազմը նախորդ մրցաշրջանը, եթե Arctic-ը սկսեց միայն տեղացիներով, իսկ ապա ուժեղացավ play-off-ի ժամանակ, ապա հիմա արդեն այսպես նոր իրականության պայմաններում լիովին նոր կազմով է ներկայացնել։ Իհարկե 5 խաղացողներից ևս կան մի քանիսը, մասնավորապես այս պահին ես տեսնում եմ Արման Հակոբյանին, բայց թիմը բավականին թարմացրել է իր կազմը, 4 խաղից 2-ում հաղթանակ է տարել եւ 2-ում պարտվել։ Այս պահին Arctic-ը 3-րդն է մրցաշարային աղյուսակում, Արցախը 6-րդը, նշեմ, որ 3 թիմեր ունեն հնգական միավոր, դա Արցախն են, Ֆիման եւ Էրեբունին։ Առաջի տեղում միազնե առաջատարը նորաստեղծ Արագած ակումն է, որը 4 խաղում տարել է նույնքան հաղթանակ, երկրորդը Ուրարտու Վիվարոն է 7 միավորով։ Հանդիպումը մոտ է մեկնարկին, ես ներկայացնեմ 2 թիմերի բոլոր բասկետբոլիստներին, իսկ ապա արդեն կհասկանանք, թե ովքեր են մեկնարկային հնգյակում։ Arctic Man Holding համար 1 Նիկիտա Օսիթ, համար 2 Սամվել Սերոփյան, համար 3 Արտավաս Սերոփյան, համար 6 Բոբի Բրաուն, համար 9 Արթուր Մարկարյան, համար 12 Վլադիսլավ Գուսյակ, համար 13 Ջո Ռեյթ, թիմի նորահայտ առաջատարը, համար 22 Դերեկ Ջոնսոն, համար 24 Անդրեյ Զվանկով, համար 26 Արման Հակոբյան, համար 52 Ստևեն Ռոջերս եւ համար 54 Սերգեյ Վինինգ նախորդ մրցաշրջանի play-off-ում իրեն բավականին լավ դրսևորած բասկետբոլիստ։ Գլխավոր մարզիչն է Գոր Մովսիսյանը, օգնականն է Սենիկ Վարադյանը։ Ինչ վերաբերում է Արցախին, ապա գործող չեմպիոնի կազմը այսպիսին է, համար 4 Արսեն Արստամյան, համար 6 Տակիա Նայթ, համար 7 Արայիկ Ասատրյան, համար 8 Դավիթ Միքայելյան, համար 10 Յուրա Հարությունյան, համար 11 Աշոտ Հակոբյան, համար 21 Ալբերտ Թաթևոսյան, համար 22 Դավիթ Խաչատրյան, համար 23 Արամ Մկրտչյան, համար 24 Բագրատ Միքայելյան եւ 25 Կոստանտին Միրզոյան, գլխավոր մարզիչն է Գեորգ Շանազարյանը եւ մարզիչ Դավիթ Միքայելյան։ Իհարկե սպասվում է Արցախի կազմում դեռ համալրումներ նաեւ մրցաշրջանի ընթացքում։ Arctic-ը արդեն խաղը հրապարակում է։ Իդե բավականի երկրպագուներ կան, թե Արցախը, թե Arctic-ը տարբերվում են նրանով, որ Երևանը չեն ներկայացնում ամնիչականորեն եւ ունեն երկրպագուների որոշակի բանակ։ Իհարկե Arctic-ի դեպքում դա հենց Arctic-ի բնակիչներն են, Արցախի դեպքում ամեն ինչ շատ ավելի բազմազան է, Երևանում նույնպես բավականին շատ երկրպագուներ ունեն ունի Արցախը եւ նախորդ մրցաշրջանի play-off-ում շատ լուրջ աջակցություն ուներ այս թիմը։
Այսպիսով խաղը մոտ է մեկնարկին, նշեմ, որ Արթիկը այսօր համարվում է տան տեր, իդեպ այս երկու թիմերն էլ առայժմ դեռ ոչ մի հանդիպում չեն անցկացրել այսպես հարազատ խաղահարապարակներում, երկու թիմերի մոտ էլ գլխավոր մարզադահլիճները վերանորոգման փուլում են և առայժմ բասկետբոլի Ա-լիգայի բոլոր հանդիպումները տեղի ունենում Երևանում։ Մեկնարկեց հանդիպումը գնդակը Արթիկի մոտ է, առաջին գրոհը Ջոնսոն կորցրեց գնդակը, Ուեյն Նայդ այստեղ անհաջող գործեց և առաջին դանքը, դանքով է սկսում այս հանդիպումը երկու միավոր Արթիկի օգտին, Նայդ Թաթևոսյան, երեք միավորանոց, հիանալի, երկու-երեք, առայժմ առանց վրիպումների, պայքար հողակի տակ, և խաղթում են կանոնները Արցախի բասկետբոլիստները, երկու նետում կիրացնի տասնինը համարը Արթիկի, 13 համարը Ջո Ռեյդը առաջատարը, հաջող էր առաջին նետումը, տեսնենք ինչպիսին կստացվի երկրորդը, այս դեպքում արդեն միավոր չբերեց թիմի Ռեյդը և Թաթևոսյան խաղում է Խաչատրյանի հետ, նորից ստանում է գնդակը, տեղափոխում աջ եզր, Միրզոյանց պետք է բերել երկու միավորը, այդպես էլ կա, Հակոբյան, Ռեյդ, երեք միավորանոց անհաջող էր, վերցնում է գնդակը Միրզոյանցը, հանձնում Ուեյն Նայթին, ով էլ սկսում է Արցախի հերթական գրոհը, միակ լեգիոներն է թիմում, այստեղ անփույթ գործեց Դավիթ Խաչատրյանը, չնկատեց դեպի իրեն եկող փոխանցումը և թույլ տվեց մրցակցին հավասարեցնել հաշիվը, հիմա արդեն նորից Ալբերտ Թատևոսյան և առավելությունը կրկին Արցախինն է, 5-8, տիրում է Ջո Ռեյդը ռիբաունդին և բերում երկու միավոր իր թիմի համար, Թաթևոսյան, նորից Թաթևոսյան, Խաչատրյան, առայժմ երեք միավորանոցներով է փորձում, բայց Բագրատ Միքայլյանի նետումը անհաջող էր, նորից գտնում են Ջո Ռեյդին և նա այսօր կարող է ուղղակի կոտրել զամբյուղը, այս բասկետբոլիստը իրոք շատ լուրջ խաղացող է Հայաստանի Ա-լիգայի մակարդակի համար, նշեմ, որ մի քանի ցուցանիշներով նա արդեն իսկ առաջատարն է, պահում է գնդակը Արցախը, Ուեյն Նայթ, Միքայլյանն է սպասում, բայց Ուեյն Նայթը նախընտրում է երեք միավորանոց և հաջողում է, այն 11 միավոր ունի Արցախը, որից 9 թիմին բերել են հենց երեք միավորանոցները, ուղղակի փայլուն է ստացվում առայժմ ամեն ինչ,
իսկ Արթիկը հերթական գրողը անարդյունք ավարտեց։ Այսպես Ջո Ռեյդը Արթիկի 13 համարը թիմում լավագույնն է միջին միավորների քանակով 28 միավոր մեկ խաղում, ահա եւ առաջին անհաջող 3 միավորանոցը Արցախի կատարմամբ, կամ երկրորդը, եթե հիշենք նաեւ Բաղդատ Միքայլյանինը Գուսկով, իսկ ահա Արթիկի համար առայժմ 3 միավորանոցները լավ չեն դասավորվում։ Ընդհանրապես այս խաղից առաջ 3 միավորանոցների 28% արդյունավետություն ուներ Արթիկը, շատ ավելի բարձր, քան Արցախի 22.8%-ն է։ Միավոր 11-11, 5 րոպե 50 վայրկյան առաջին խաղափուլի ավարտին Միքայլյան գտնում է Միրզոյանցին։ Օ, շատ լավ նկատեց Միքայլյանը, միայնակ Դավիթ Խաչատրյանին, եւ վերջինիս մնում էր միայն ավելացնել այդ երկու միավորը թիմի հաշվին։ Գուսկով միայնակ առաջ շարժվում, միանում է Ջոնսոնը եւ ավելացնում Դերեկ Ջոնսոն նախորդ խաղում որոշակի խնդիրներ ունեցավ այս բասկետբոլիստը, բայց հիմա կարծես ամեն ինչ կարգին է։ Թաթևոսյան 3 միավոր, արդեն 9 միավոր Թաթևոսյանի հաշվին, հիանալի է սկսել 16-13 հոգուտ Արցախի։ Ով կավելացնի, Ջո Ռեյդը, իհարկե Ջո Ռեյդը վերում է թիմին այդ միավորը, այստեղ մի փոքր անհաջող էր փոխանցումը, որից հետո չկարողացավ այն ընդունել Բաքրատ Միքայլյանը։ Այև լսվում է Արտիկի երկրպագուների աջակցությունը, 15-16 առայժմ հավասար խաղ է ընթանում, 3 միավորանոցները Արցախի կողմն են, իսկ ահա Արթիկն էլ կարողանում է համառության շնորհիվ միավորներով ավարտել իր գրոհները։ Թաթևոսյան, Միրզոյանց, Խաչատրյան ժամանակ ուներ, այո, հիանալի է, եթե բախտը վերում է, ապա այն պետք է օգտագործել մինչև վերջ։ 15-19, իսկ ահա Արթիկի մոտ 3 միավորանոցները կարծես անիծված լինեն այս խաղում։ Թաթևոսյան գտնում է Ուեննայթին, ոչ մի հսկողություն, այս անգամ արդեն անհաջող էր։ Շատ լավ խաղաց այստեղ Վլադիսլավ Գուսկովը, բավականին հետաքրքիր համադրություն է Արթիկում, թե ռուս բասկետբոլիստների եւ թե արդեն ամերիկացիների, եւ ինչպես նաեւ Արման Հակոբյանն է գրեթե միշտ խաղահարապարակում։ 17-19, 3 րոպե առաջին խաղափուլի ավարտին Դերեկ Ջոնսոն, միայնակ Ջո Ռեյդ փակում է ճանապարհը Ալբերտ Թաթևոսյանը, այստեղ արդեն անհաջող գործեց Զվոնկովը, Խաչատրյան, Ուեննայթ, այո, իհարկե շատ են խոսում, որ Ա լիգայի մակարդակը այս տարի շատ է բարձրացվել, բայց գուցե խաղի ընթացքում շատ բան չի երևում, բայց ահա այս դանկերի ժամանակ միանգամից զգացվում է տարբերությունը նախորդ մրցաշրջանում, մենք կարծես կարոտ լինեինք նման պահերի եւ նման արձագանքների տրիբունաներից, իսկ ահա
Այս մրցաշրջանում հատկապես օտարազգի բասկետբոլիստների քանակի ավելացումը եւ նաեւ որակը թույլ են տալիս այսպիսի լավ պահեր ապրել։ Ես ուզում եմ պատկերացնել, թե ինչպես կանցնի այս տարվա բոլոր աստղերի խաղը եւ մասնավորապես դանկերի մրցույթը, որովհետեւ հավակնորդները արդեն իսկ շատ-շատ են տեսել Զամբյուղի հետևից, Վահանի հետևից, ինչպեսի նետում 21-21, 1 րոպե եւ կես բավականին արդյունավետ առաջին խաղափուլ Միրզոյանց, դեռ կարելի ավելացնել, գտնում է Միքայլյանի 3 միավոր, այո, կարելի է հետմիջվել թայմաուտով եւ հասկանալ, ինչ է կատարվում խաղահարապարակում, որովհետեւ բասկետբոլիստները ամբողջությամբ տրվել են խաղին եւ այսպես միավորների շքերթ են կազմակերպել 21-24։ Բավականին արդյունավետ առաջին խաղափուլ։ Վերադառնում են թիմերը խաղահարապարակ։ Անհատական աջակցություն Արման Հակոբյանին Արթիկ Ման Հոլդինգից։ Հենց Արթիկ Ման Հոլդինգն էլ գրոհում է Գուսկով։ Wayne Knight գտնում է Միքայլյանին։ Վերջինս առաջը շարժում, փոխանցում նորից Wayne Knight, Միրզոյանց։ Շարունակի իր գրոհը, Արցախը 14 վայրկյան ունի դրա համար։ Միքայել Թաթևոսյան նորից վերցնում է գնդակը, բայց բաց թողնում Ջո Ռեյդ։ Դերեկ Ջոնսոն 30 վարկյան, իսկ մինչ այդ հաշիվն է 23-24։ Բակրատ Միքայլյան, Ալբերտ Թաթևոսյան 10 վարկյան, գրոհի ավարտին անհաջող էր։ 16 վարկյան ունի Արթիկ Ման Հոլդինգը առաջին խաղափուլն իր առավելությամբ ավարտելու համար։ Դերեկ Ջոնսոն, շտապել պետք չէ, պետք է գտնել ավելի լավ տարբերակներ։ 3 րոպե 3 վարկյան եւ 2 տուգանային նետում Անդրեյ Զվոնկովը կիրացնի այս նետումները։ Առաջին անհաջող էր, հիմա գոնե այս մեկը պետք է հաջող իրացնի, որպեսզի հավասար հաշվով թիմերը գնան ընդմիջման։ Այո, 24-24, 3 վարկյան, 1 նետման ժամանակ։ Դե ոչ, սա արդեն ֆանտաստիկայի ժանրից է, չնայած այդպիսի ֆանտաստիկ դետումներ երբեմն մենք տեսնում ենք, ամեն դեպքում առաջին խաղափուլն ավարտված է։ Այո, ճշգրտվեց հաշիվը 24-24, շատ արդյունավետ առաջին քառորդ,
մնում է շարունակել այսպիսի տեմպով, իդե բավականին հետաքրքիր վիճակագրություն Արցախի հետ կապված, այս թիմը այս պահին զբաղեցնում է 6-րդ տեղը, վերջին տեղը, ընդամենը 1 հաղթանակ է տարել, բայց Արցախը ամենևին էլ վերջինը չէ հարձակման իր ցուցանիշներով, արդյունավետությամբ 1 խաղում միջինը 80.5 տասնորդական միավոր է վաստակում Արցախը, ինչը ավելի շատ է 1 միավորով ավելի շատ է, քան Arctic Man Holding-ի միջին ցուցանիշը, ուղղակի Արցախը չի կարողանում լավ աշխատել պաշտպանությունում եւ յուրաքանչյուր խաղում թույլ է տալիս մրցակցին 94 միավոր միջինում գրանցել, իսկ ահա Arctic-ը, Arctic Man Holding-ը ընդամենը 77.5 միավոր, հենց դա է պատճառը, որ Արցախը այս պահին վերջին տեղում է, իհարկե աշխատանք կա տանելու, կարելի ասել, որ Արցախը այն թիմերից է, որի կազմը ամենաքիչն է փոխվել նախորդ մրցաշրջանի համեմատ, մնացած բոլոր թիմերը լուրջ ուժեղացում են ունեցել, մեկնարկում է երկրորդ խաղափուլը, Wayne Knight, Բագրատ Միքայլյան, ռեբաունդը Wayne Knight-ին է, շրջվել և նետել, անհաջող ստացվեց, հիմա արդեն Arctic-ն է գրոհում, կորցրեցին գնդակը, Wayne Knight, նշեմ, որ առաջին քառորդի արդյունքներով ամենաշատ միավորներ վաստակել է Joe Reid-ը Arctic Man Holding-ից 11 միավոր, իսկ ահա Արցախից Ալբերտ Թադևոսյանը վաստակել է 9 միավոր, իր 3 ֆանտաստիկ 3 միավորանոցների հաշվին։ Կոստանտին Միրզոյանցը 3 ռիբաունդ է կատարել, բայց լավագույն ցուցանիշը կրկին Ջո Ռեյդինն է, 6 ռիբաունդ եւ ասիստների քանակով Կոստանտին Միրզոյանցը եւ Տակիա Wayne Knight-ը երկուական ասիստով առաջատարներն են։ Արցախը վաստակեց երկրորդ խաղափուլի առաջին 2 միավորները, հիմա Arctic Man Holding-ը փորձում է պատասխանել, իդեպ եւս մեկ հետաքրքիր վիճակագրական տվյալ, որը երևի թե ամբողջությամբ պատկերում է, արտացոլում է առաջին խաղափուլի պատկերը, այսպես Արցախը 3 միավորանոցի 13 փորձ է կատարել, որից 6-ը հաջողել է, 46% արդյունավետություն, իսկ ահա Arctic-ը իր 5 փորձերից եւ ոչ մեկը չի հաջողել, տեսնենք, սպասում ենք Arctic Man Holding-ի առաջին միավորին երկրորդ խաղափուլում եւ ով պետք է բերի այդ միավորը, եթե ոչ Joe Reid-ը, 26-28, Թադևոսյան, Միրզոյանց, Խաչատրյան, Թադևոսյան 3 միավոր, պետք չէ փչացնել այսպիսի փայլուն արդյունավետությունը, Ալբերտ, իսկ այստեղ տեսեք ինչ է անում Joe Reid-ը, նրա դեմ պաշտպանվելը երևի թե իմաստ չունի, Wayne Knight, այստեղ էլ Wayne Knight-ն է ցույց տալիս, որ նա էլ ունի բավականին լավ որակներ, Joe Reid,
2 պլյուս 1 Դերեկ Ջոնսոն Հաջող է նաև այս նետումը 31-30 Արտիկ Ման Հոլդինգը առաջ է անցնում հաշվի մեջ Բաքրատ Միքայելյան ազատվում է 2 միավոր հիանալի գործեց Միքայելյանը հիմա արդեն դիմավորում են Արտիկի գրոհը այստեղ Գույսկովը միայնակ է Հողակի տակ և առանց որևէ բարդության բերեց 2 միավորիչ թիմին Միքայելյան և նորից կարել է հիշել արցախի խնդիրները պաշտպանությունում, ինչպես կարել էր բասկետբոլիստին այստեղ միայնակ թողել, սխալվում է Բաքրատ Միքայելյանը, Սերգեյ Վիննիկ փոխանցում է Զվոնկովին, 3 միավորանոց, ոչ, առայժմ հաջող 3 միավորանոց Արտիկ Ման Հոլդինգի կատարմամբ չենք տեսել և միակ բանը, որ փայլուն է ստացվում Արտիկ Ման Հոլդինգի մոտ, դա Ջո Ռեյդի խաղն է հողակի տակ անհնար է կանգնեցնել այս բասկետբոլիստին Գրեթե բոլոր ցուցանիշներով Ջո Ռեյդը մինչև այս հանդիպումը մտնում էր լիգայի լավագույնների երյակում, այսպես միավորներով, միջին միավորներով, 28 միավոր միջինը մեկ խաղում, երրորդ արդյունքը լիգայում, ռիբաունդներով 13.5 տասնորդական ռիբաունդ մեկ խաղում, կրկին երրորդը արդյունավետ փոխանցումներով միայն Ջո Ռեյդը աչքի չի ընկնում արդյունավետությամբ 30.3 տասնորդական ցուցանիշ կրկին երրորդը 2 միավորանոցներով 57.5% արդյունավետություն 3 միավորանոցներով մի փոքր ավելի վատ ցուցանիշ, ամեն դեպքում Ջո Ռեյդը իրոք Արտիկի առաջատարն է այս պահին Արտիկ Ման Հոլդինգը կարողացավ առաջ անցնել հաշվի մեջ ու առայժմ պահում է այդ առավելությունը Գույսկով, վերջապես անեցքը հանվեց, 3 միավոր, 39-32, հիմա շատ կարևոր է Արցախին, որ թույլ չտա, մրցակցին շատ առաջ պոկվել, Ուեյն Նայթ, փորձում է ազատվել, Թաթևոսյան, տեսեք ինչ համակարգված են պաշտպանվում, բայց ամեն դեպքում գտնում են ուղիներ և Դավիթ Խաչատրյանը ավարտին է հասցնում գրոհը 38-34, 5 րոպե երկրորդ խաղափուլի ավարտին Զվոնկով, ինչպիսի աններելի սխալ և Ալբերտ Թատևոսյանը առանց որևէ խնդրի 2 միավոր է բերում իր թիմին. Փորձում է խանգարել
Կոստանտին Միրզոյանցը։ Փոփոխություն Արտիկման հոլդինգի կազմում։ Գուսկովը խաղարապարակում իր տեղը զիջում է Արման Հակոբյանին, Սերգեյ Վիննիկ նախորդ առաջնության պլեյոֆում աչքի ընկած բասկետբոլիստներից մեկը, երկրորդ շանս Արման Հակոբյանի համար եւ վերջապես բերում է այդ միավորը միանգամից ոգևորություն տրիբունաներում։ Wayne Knight, Միքայլյան փորձում է ազատվել, գտնում է Կոնստանտին Միրզոյանցին, վերջինիս 3 միավորանոց հանաճող էր, շտապեց մի փոքր Վիննիկը, բայց Զվոնկովը հասավ գնդակին, ազատվեց, ոչ, այստեղ արդեն անհաջող դասավորվեց Արտիկի համար գրոհը և հնարավորինս կրճատում է հաշվի տարբերությունը Ալբերտ Հատևոսյանը, 40-39 թայմաուտի ժամանակն է, երկրորդ խաղափուլի ավարտին կա 3 րոպե 39 վայրկյան, կարողացավ չեզոքացնել տարբերությունը Արցախը, վերսկսված է հանդիպումը, Դերեկ Ջոնսոն, Սերգեյ Վիննիկ, երկու միավոր, Նիկիտա Օսիտներ դա, Արտիկման հոլդինգի կազմում նոր խաղադաշտ մտած, ով նաև Եվս երկու միավոր է գումարում, 44-39, 3 րոպե մինչև մեծ ընդպիջում, Wayne Knight, Թատևոսյան, առաջը շարժվում, աննկատ, փոխանցում Դավիթ Խաչատրյանին, ով էլ բերում է երկու միավոր թիմի համար, առաջըմ արդյունավետությամբ կարծես թե չի զիջում երկրորդ խաղափուլը, տեսնենք դեր 2 րոպե 39 վայրկյան կա և կարծես թե առաջին խաղապուլի պատկերը կկրկնվի, հիմա հետևենք Զվոնկովի տուգանային նետումներին, հաջող էր առաջինը, 45-41, Միրզոյանցն է տիրում ռիբաունդին, Միքայլյան նորից Միրզոյանց, կարողացավ ճեղքել դիմադրությունը և 45-43, ինչպիսին էլ լինի հաշիվը, մինչև մեծ ընդմիջում պարզ է, որ առայժմ թիմերի մեջև հավասար խաղը և ամեն ինչ վճռվելու է երկրորդ կեսում հանդիպման, 47-43, նորից Արցախն է գրոհում, Թատևոսյան, ցուցումներ է տալիս խաղընկերներին, առանց շտապելու, գտնում է Բակրատ Միքայլյանին, Նիկիտա Օսիտը խաղտեց, Արսեն Արստամյանն է դուրս գալիս խաղահրապարակ, փոխարինելով Դավիթ Խաչատրյանին, Միրզոյանց պայքար, որը հաղթում է Արման Հակոբյանը և շատ արագ նետվում է գրոհի Արտիկման հոլդինգը, այսպես համբուրեց օղակը գնդակը, սակայն հրաժարվեց շարունակությունից, Բակրատ Միքայլյան, Թադևոսյան, գրեթե նույն պատկերը,
այս նետման դեպքում Նիկիտա Օսից մեկ րոպե 4 վարկյան երկրորդ խաղափուլի ավարտին ավելորդ քայլ թույլ տվեց Նիկիտա Օսիտը եւ գնդակը հանձնվեց Արցախին անմիջապես զիջեց իր տեղը Գյակում Բաքրատ Միքայելյան անհաջող 3 միավորանաց 47-43 4 միավորի տարբերություն թիմերի միջև որը ամենևին էլ մեծ տարբերություն չէ 52 վարկյանի համար հետևենք Արտիկի գրոհին Զվոնկով Դերեկ Ջոնսոն Արման Հակոբյան խլեցին կոլեկտիվ ջանքերով գնդակը եւ Թաթևոսյանը հիանալի գործեց շատ լավ խույս տվեց Դերեկ Ջոնսոնին Դերեկ Ջոնսոնից եւ երկու միավոր բերեց 47-45 հերթական սխալը նորից Թաթևոսյան նորից երկու միավոր 20 վարկյան Արտիկ Ման Հոլդինգի համար որպիսի այս խաղում ընդ միշտ գնա որևէ առավելությամբ այս պահին հաշիվը հավասար է 47-47 հիշեցնեմ հավասար հաշվով էր ավարտվել նաև առաջին խաղափուլը 24-24 երկրորդ խաղափուլի հաշիվն էլ 23-23 հիմա բնականաբար նայում է ցուցատախտակին Դերեկ Ջոնսոնը Եվ անում է այն ինչ սպասվում էր նրանից 2+1 հիմա կարող է 3 միավորի առավելությամբ գնալ հանգստանալու Տեսնենք Դերեկ Ջոնսոն այդպես էլ կա 50-47 5 վարկյան 4-3-2 նետման ժամանակ չկա Ահա եւ լսվում է Հազդանշանը, որը թիմերին ուղարկում է հանգստանալու 50-47 Արտիկ Ման Հոլդինգը 3 միավորի առավելությամբ հաղթում է Արցախին, սա բասկետբոլի Ալիգայի առաջնության 5-րդ տուրն է, թիմերը կհանգստանան, մենք եւս վերադառնանք մեր ուղիղ հեռարձակմանը կարճատև դատարից հետո։
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք ուղիղ հեռարձակումը Երևանի Միկա մարզահամալիրից, այստեղ շուտով կսկսվի բասկետբոլի Ալիկայի խաղարկության կանոնավոր առաջնության 5-րդ տուրի Arctic Man Holding Արցախ հանդիպման 3-րդ կարորդը։ Առաջին երկու խաղափուլերից հետո Arctic Man Holding-ը հաղթում է 50-47 հաշվով, ընդհանուր առմամբ հավասար խաղ, բայց երկրորդ խաղափուլի վերջում Արտիկը կարողացավ իր առավելությամբ ավարտել խաղափուլը, բայց ընդհանուր առմամբ շատ լավ խաղ է ընթանում, շատ արդյունավետ, երկու թիմերն էլ ունեն իրենց թույլ և ուժեղ կողմերը, մասնավորապես Արցախը բավականին շատ միավոր է վաստակում 3 միավորանոցներից, բայց և պաշտպանությունում հաճախակի է թույլ տալիս սխալներ, իսկ Arctic Man Holding-ը ունի Joe Reid 13 համարը, ով ուղակի փայլում է խաղարապարակում, հիմա արդեն կմեկնարկի 3-րդ խաղափուլը, ահա եւ այն մեկնարկեց Սերգեյ Վիննիկ Զվոնկով, նորից Վիննիկ 3 միավոր եւ հաջող 53-47, շատ արդյունավետ մեկնարկ Arctic Man Holding-ի համար։ Հիշեցնեմ, բասկետբոլի Ալիգայի հանդիպումների հեռարձակումները մրցաշրջանի ընթացքում կազմակերպում են Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան, V-Sport-ը եւ Vivarobet ընկերությունը։ Անհաջող էր Կոստանտին Միրզոյանցի նետումը, Դերեկ Ջոնսոն Զվոնկով, ոչ, այս նետումը եւս անհաջող էր, 53-47 Wayne Knight-ը առաջարժվում, ամփույթ գործողություն, Վիննիկը շատ արագ գտնում է խաղընկերոջը, սակայն այս նետումը եւս անհաջող էր։ Հանգստացնում է խաղը Ալբերտ Հատևոսյանը, լավ է գտնում Դավիթ Խաչատրյանին եւ 2 միավոր 53-49, շատ բազմակողմանի բասկետբոլիստ է Ալբերտ Հատովոսյանը, թե նետումները, թե ընդհանրապես խաղի կազմակերպումը այս բասկետբոլիստի մոտ հիանալի է ստացվում եւ պատահական չէ, որ նախորդ մրցաշրջանում նա ստացավ MVP կոչումը։ Բաքրատ Միքայելյան մրցաշրջանի մեկնարկի մի քանի հանդիպում Միքայելյանը բաց թողեց, բայց հիմա արդեն վերադարձել է խաղարապարակ, 53-49, Միքայելյանը եւս նախորդ շրջանում Արցախի համար շատ կարևոր խաղացող էր։ Հաջող էր առաջին նետումը, Արցախը եւս հատեց 50 միավորի սահմանը, 53-50 է այս պահին հաշիվը, և կրկին հաջող նետում Կոնստանտին Միրզոյանցի կատարմամբ եւս մեկ հնարավորություն, փայլուն է, ամեն ինչ փայլուն է, 53-52 Դերեկ Ջոնսոն 55-52 56-52, ինչ որոշում են կայացնում մրցավարները այստեղ։ Գնդակը ուղղակի հանձնում են հարձակվող թիմին, Արցախին, Միքայելյան, Հատևոսյանը ազատվում և ստանում է գնդակը ուճեղքելով, պաշտպանությունը եւս 2 միավոր բերում իր թիմին, 2 րոպե անցավ արդեն 3-րդ խաղափուլի մեկնարկից, ուր էր այսքան ժամանակ Ջո Ռեյդ, վերջապես եկավ եւ անմիջապես ակտիվություն առաջացրեց տրիբունաներում, 58-54, արդյոք գնդակը հատել էր խաղարապարակի սահմանները, հասկանանք ինչ է կատարվում այստեղ, մրցավարները խորտակցում են,
7 րոպե 48 վայրկյան մինչև երրորդ խաղափուլի ավարտը գնդակը Արցախինն է Ալբերտ Հաթևոսյան Միայնակ նկատում է Միրզոյանցին վերջինս իր ֆիրմային նետում է մեկ ձեռքով սակայն այս անգամ անհաջող Դերեկ Ջոնսոն Ой, ինչպիսի գեղեցիկ խաղ Takija Wennighty Comets, Tatevosyan եւ 3 միավոր անդավաճան սիրո պատմություն։ Այո, 58-57, 7 րոպե 15 վայրկյան մինչև երրորդ խաղափուլի ավարտը։ Իսկ Արտիկի 3 միավորանոցները ինչպես միշտ չեն ստացվում, սխալ այստեղ։ Նույնիսկ այս դիրքից չի կարողանում Բոբի Բրաունը գրավել զամբյուղը։ Այսպես էլ է պատահում, ամեն դեպքում առավելությունը մնում է Արտիկինը, փոքրիկ առավելություն 1 միավորի 58-57 Ջո Ռեյդ, Բոբի Բրաուն հիմա էլ ձախողում է Սլեմ դանքը Ալբերտ Հաթևոսյանը նման ձախողումներ սովորաբար չի անում 58-59 եւս 1 նետում Այսպես երկար ճեմում է Ալբերտ Հաթևոսյանը հասնում մինչև խաղահրապարակի կենտրոն հավաքում բոլոր մտքերը եւ տրամադրվում Այս ստուգանային նետմանը, որը առաջին անգամ երրորդ խաղափուլում կարող է Արցախին 2 միավորի առավելություն պարգևել։ Սերգեյ Վինիկ գտնում է Դերեկ Ջոնսոնին։ Լավ խաղարկեցին, բայց ինչպես միշտ 3 միավորանոցները խնդիր է այս խաղով Արտիկ Ման Հոլդինգի համար Կոնստանտին Միրզոյանցն է գնդակով տարբերակները փնտրում Բաքրատ Միքայելյան շրջվում է եւ նետում 2 միավոր հիանալի գործեց Միքայելյանը 59-61 6 րոպե մինչև երրորդ խաղափուլի ավարտը Դերեկ Ջոնսոն Ոչ, անիցված է 3 միավորանոց նետումները Արտիկ Ման Հոլդինգի, այդպես էլ չի ստացվում ուշքի բերել այդ ցուցանիշը, ինչու պարզ չէ, մինչ այդ ամենևին էլ վատ ցուցանիշ չուներ Արտիկ Ման Հոլդինգը 3 միավորանոցների, ընդհանուր առմամբ ուներ 28.6% արդյունավետություն 3 միավորանոցների համար այնքան էլ վատ չէ Ոչ, ավարտվեց գրոյի համար նախատեսված ժամանակը 59-61 5 րոպե եւ կես տեսնենք ինչքանով կկարողանա Արցախը պահպանել իր առավելությունը եւ զարգացնել այն Ա, շատ, շատ համփույտ գործեց այստեղ Զվոնկովը եւ ստիպված էր խախտել կանոնները։ Ի դեպ թիմային խախտումների քանակով արդեն 3 խախտում ունեն Արտիկցիները, 4-րդն էր սա արդեն, 4 խախտում, իսկ ահա Արցախը առայժմ չունի եւ Դա եւս կարող է խանգարել Արտիկ Ման Հոլդինգին այս խաղափուլում։ Ալբերտ Հաթևոսյան առաջին նետումը անհաջող էր, տեսնենք երկրորդը ինչպես կստացվի։ Սա եւս անհաջող էր։ Զվոնկով Ջո Ռեյդ Լուրը վերջին րոպեներին Ջո Ռեյդը չենք տեսնում նրա Արդեն սովորական դարձած ակտիվությունը Կոնստանտին Միրզոյանց շրջվեց, կարողացավ խանգարել Սերգեյ Վիննիկը,
Derek Johnson, Wayne Knight. Շատ գեղեցիկ խաղարկեցին, խախտումը արդեն կա, մնում էր, որ գնդակը հայտնվեր օղակում, բայց ոչինչ, Դավիթ Խաչատրյանը կփորձի դուգանայիններով բերել այդ միավորը վերջին ռոպեներին լճացում էր նկատվում խաղարապարակում և անմիջապես մարզիչները արձագանքում են Time-out 59-61 4 րոպե 46 վայրկյան Արտիկման հոլդինգի երկրպագուները ոգևորում են իրենց թիմին, իսկ այդ ոգևորության տարիքը թիմը իրոք ունի, ինչ-որ բան այս պահին չի ստացվում Արտիկի մոտ։ Դեպ Արտիկման հոլդինգի մոտ այս մրցաշրջանում խաղավերջերը միշտ չէ, որ հաջող են ստացվում, մասնավորապես խաղերից մեկում, որ Արտու Վիվարուին թույլ տվեց Արտիկման հոլդինգը կամբեք անել և բավականին մեծ տարբերությունը չեզոքացնելուց հետո հաղթանակ տանել, մեկ խաղում էլ Արտիկը միայն խաղավերջում կարողացավ իր առավելությունը վերածել հաղթանակի, Սերգեյ Վիննիկի այս 3 միավորանոցը ոգևորեց թե թիմակիցներին, թե երկրպագուներին, 2 միավորը գրանցվել։ Wayne Knight, 2 միավոր, 61-64. Սերգեյ Վիննիկ. Հիանալի էր խաղարկված, 63-64 Արտիկի խաղը սկսեց ստացվել, Դավիթ Խաչատրյան, ամեն դեպքում գնդակը մնում է Արցախին, ոչ, մրցավարները խորտակցում են նորից, այո, գնդակը մնում է Արցախի մոտ, Միքայելյան, Թաթևոսյան, փորձեց գտնել Դավիթ Խաչատրյանին, բայց կրայեցին մտադրությունը, այստեղ ունեն առավելություն, Ջո Ռեյդ, ինչ ես անում Ջո Ռեյդ, ինչպես ասում են, 2 միավոր էլ կա, 2 միավոր էլ կա, կա 2 միավոր, որը ոչ միայն ակտիվացնում է տրիբունան և խաղը, այլ նաև տրվում է խաղթման գնով և դրան հետևում են այդ տուգանային նետում, այո, տուգանայինը ձախողեց, բայց իհարկե այսպիսի խաղը մեծ էմոցիոնալ լիցք է նաև թիմակիցների համար, Բրաուն, պետք է վերջ դնել 3 միավորանոցներին և ուղակի փորձել այս խաղը հաղթել 2 միավորանոցներով, ինչպես դա այս պահին արեց Դավիթ Խաչատրյանը, 65-66, 3 րոպե և 3 վայրկյան, մինչև 3-րդ խաղապուլի ավարտը և հենց իմ խոսքի վրա Արտիկման հոլդինգը ապացուցեց, որ 3 միավորանոցները նույնպես ստիպված են տրվել իրենց,
Եվ դրան էլ պատասխանեց Ալբերտ Հաթվոսյանը, շատ լավ է այսօր ստացվում բասկետբոլիստների մոտ, գրեթե ամեն ինչ, ջորեյթ, ճեղքիր, ջորեյթ. Բնականաբար շատ դժվար է պաշտպանվել այսպիսի բասկետբոլիստի դեմ և Արցախի երկրորդ տուգանքը. Երկու րոպե 36 վայրկյան, 68-69-ը, 69-69 արդեն, շարնակում ենք բաղականին արդյունավետ հանդիպման հետևել, այս անգամ արդեն գնդակը չհայտնվեց Զամբյուղում և Ուեննայթը անմիջապես տիրեց ռիբաունդին, Միքայլյան, երեք միավորանոց, գնդակը ուղակի մխրշվեց Վահանի և ուղակի արանքում, իհարկե մի փոքր անհասկանալի դրվագ էր, բայց ի վերջո մրցավարները հիշեցին, որ գնդակը պետք է հանձնել Արցախին, ամեն դեպքում դա Արցախին միավոր չբերեց, Դերեկ Ջոնսոնն է առաջարկվում, Վիննիկն է սպասում փոխանցման, ահա այսպես Ալբերտ Հաթվոսյանը ուղղակի թույլ տվեց, որ Դերեկ Ջոնսոնը իր ասնի 3 միավորանոց, կարծես վստահ լինելով, որ դա միավոր չի բերի իրեն. Հիմա արդեն Արտիկ Մանհոլդինգը պաշտպանվում է, Թաթևոսյան փոխօգնության է հասնում Կոստանտին Միրզոյանցը և բացում ճանապարհ Ալբերտ Թաթևոսյանի ֆանտաստիկ 3 միավորանոցների համար, 69-72, 1 րոպե և կես, ջորեյթ, Արման Հակոբյան, Դերեկ Ջոնսոն, համառությունը տալիս է իր արդյունքը, 71-72, Ուեննայթ, անհաջող է այս փոխանցումը և Դերեկ Ջոնսոն առանց ավելորդ լարվածության, առանց մեծ ճիգերի, Դերեկ Ջոնսոնը բերում է այդ երկու միավորը, ավարտին է մոտենում երրորդ խաղափուլը, ընդամենը 50 վարկյան, տեսնենք ինչպես կօգտագործեն այս ժամանակը թիմերը, շատ ուժեղ էր այս փոխանցումը Ալբերտ Հաթևոսյանի կողմից, Միրզոյանցին մեղադրել չի լինի և 45 վարկյան սա երկու գրոհի համար ժամանակ է, Արտիկ Մանհոլդինգն է այս պահին գրողում, Վինիկ, Գուսկով երկու միավոր, 75-72, ինչպես միշտ խաղավերշում, Արտիկը կարողանում է այսպես միավոր պոկել և իր օգտին ավարտել. Ահա և այն ինչը կարող էր խանգարել Արտիկ Մանհոլդինգին, տուգանքների քանակը, տեսնենք ինչպես դրանից կօգտվի Ալբերտ Հաթևոսյանը, անհաջող առայժմ, լարվածություն տրիբունայից, բայց այս նետումը շատ ավելի հաջող էր և 24 վարկյան, տեսնենք, Սերգեյ Վիննիկ գտնում է Դերեկ Ջոնսոնին, երկու միավոր, 77-73, մեկ նետման ժամանակ դեր կա, 10 վարկյան, Թաթևոսյան, Թաթևոսյան, նետել է պետք,
դժգոհում են Արցախի բասկետբոլիստները պահանջում արձանագրել կանոնների խախտում, բայց այսքանով երրորդ խաղափուլը ավարտված է, հաշիվն է 77-73 և ընդամենը 2 րոպե անց թիմերը կվերադառնան խաղահրապարակ պարզելու այսօրվա խաղի հաղթողին, շատ լարված և շատ արդյունավետ հանդիպում։ Պատրաստ են արդեն թիմերը եզրափակիչ 4-րդ քառորդին, հիշեցնեմ, բասկետբոլի Ա-լիգայի կանոնավոր առաջնություն 5-րդ տուր։ Արտիկ Մանհոլդինգ Արցախ հաշիվն է այս պահին 77-73։ Երկու թիմերն էլ արդեն քիչ անց կգերազանցեն արդյունավետության իրենց միջին ցուցանիշը, ինչ պատահեց այստեղ Գույսկովի հետ։ Ստիպված է որոշակի ժամանակ օգնություն ստանալ Գուսկովը։ Արման Հակոբյան, այո, այսպես են դա անում, հայկական ձևով Արման Հակոբյանը Արտիկ Մանհոլդինգի այս կազմում ոչ միակ հայ խաղացողը, բայց հայրից ամենա շատ խաղաժամանակ ստացողը։ Մոտենում է նաև Ալբերտ Հատևոսյանին և պարզում արդյոք նրա այդ ամենի շկարքին է 79-73։ Հատևոսյան հաջող էր այս առաջին նետումը։ Հետևենք երկրորդին, երկրորդը ևս հաջող էր։ Փաստորեն Վլադիսլավ Գուսակը լքում է խաղահրապարակի սահմանները օգնություն ստանալու համար, հուսանք նրա այդ ամեն ինչ կարգին կլինի և կկարողանա օգնել Արտիկ Մանհոլդինգին։ Իսկ այս պահին թիմը հաղթում է 81-75 հաշվով, 1 րոպե 4-րդ խաղափուլից արդեն անցավ։ Թատևոսյան ցուցումներ է տալիս խաղանկերներին, Միրզոյանց ոչ, ոգևորում են Արման Հակոբյանին Արտիկի երկրպագուները, Ջորեյդ ինչպես կանգնեցնել նրան, ավելացում է Դերեկ Ջոնսոնը և երկու միավոր 83-75, Ուեյն Նայթն է առաջարջվում, միայնակ առայժմ Իվերչո գտնում է Աշոտ Հակոբյանին, բայց խոչընդոտում է նրան Արման Հակոբյանը արդեն Արտիկ Մանհոլդինգից։
Արտիկման հոլդինգի մարզիչ Գոր Մովսիսյանը հարցողներին կոչ է անում չշտապել, ավելի հանգիստ գործել։ Հատևոսյան, Հատևոսյան, խանգարեցին Դավիթ Խաչատրյանին։ Եվ հիմա նա կիրացնի տուգանային նետումներ, առայժմ Արցախի մոտ 4-րդ քառորդում այնքան էլ լավ չի ստացվում խաղը, հաջող էր այս նետումը։ Երկրորդ նետումը արդեն այնքան էլ հաջող չէր և Արման Հակոբյանն է տիրում ռեբաունդին, թիմին անմիջապես առաջ նետում, Վլադիսլավ Գուսակը վերադառնում է խաղարապարակ, կարծես ամեն ինչ կարքին է նրա մոտ, տեսնենք, Արման Հակոբյան շրջվում է, շատ գեղեցիկ կարող էր ստացվել, ափսոս, Տակիա Ուենայթ միայնակ երկու միավոր, 83-78, 7 րոպե 25 վայրկյան այս հիասքանչ հանդիպման ավարտին, ես հուսով եմ երկու թիմերն էլ կանցնեն 100 միավորի սահմանը, և ոչ, այստեղ կարծես ավելորդ քայլ, այո, ավելորդ քայլ Հարման Հակոբյանի կողմից, մի պա չտիրապետեց գնդակին և թույլ տվեց այդ սխալը, տեսնենք, Արցախն է գրողում, Ալբերտ Հատևոսյան, Ալբերտ Հատևոսյան, նրան դիմավորում է Արման Հակոբյանը, բայց վերջինս կարծես չի նկատում և ոչ ոքի ու միայնակ գնդակը հասցնում նպատակակետին, 83-80, 6 րոպե 45 վայրկյան, Դերեկ Ջոնսոնն է փորձում թափ հավաքել ճեղքման համար, խախտում է, ամեն դեպքում արդեն գրպանում է, բայց կարել էր նաև ավելացնել միավորների քանակը, Վիննիկ հենց Դերեկ Ջոնսոնին էլ գտնում է և վերջինիս ճանապարհին որևէ խոչընդոտ չկար, Ուենայթ շրջվում է, Միրզոյանց բլոքշոտ, Ջորեյթ, Բրաուն, միայնակ է գործում, բայց այս բասկետբոլիստը այսօր ավելի շատ աչքի ընկավ իր ձախողումներով, քան արդյունավետ գործողություններով, իսկ Ալբերտ Հատևոսյանը ուղակի փայլում է, 3 միավոր 85-83, հավանաբար հենց նա էլ այս խաղում կլինի լավագույնը միավորներով, ցավոք մենք այս պահին չունենք խաղի ընթացիկ վիճակագրությունը, բայց Ջո Ռեյդը առաջին երկու քառորդներից հետո կարծես լռել է, իսկ ահա Ալբերտ Հատևոսյանը շարունակում է փայլել։ Միրզոյանցը այստեղ անփույթ վարվեց գնդակի հետ, այլապես կարող էր հավասարեցնել հաշիվը, 85-83 է այս պահին այն, 5 րոպե 26 վայրկյան հանդիպման ավարտին, Սերգեյ Վիննիկ գտնում է Արման Հակոբյանին, վերջինը շրջվում է և նետում, անհաջող Ուենայթ, Վլադիսլավ Գուսակն է վերադառնում խաղարապարակ և փոխարինում Արման Հակոբյանին, իսկ Ուենայթին խանգարեցին և մա գնդակը Արցախինն է։
Հետաքրքիր վերջնամասը սպասվում մեզ, այս երեքը անհաջող էր, Դերեկ Ջոնսոն, փոխանցման տարբերակներ էր փնտրում, վերջապես գտավ խաղանկերոջը, Ջո Ռեյթ, սա արդեն, թեև գեղեցիկ էր, բայց արդյունքի վրա չազդեց Բագրատ Միքայելյան, Վեննայթ Թաթևոսյան, ահա եւ լսելի դարձան նաեւ Արցախի երկրպագուները եւ էլ ավելի բարձրաձայն նրանք արձագանքեցին այս նետումից հետո, հիմա արդեն հաշիվը հավասար է 85-85, Ջո Ռեյթ քեզ տեսնենք, շրջվեց եւ բերեց երկու միավորը իր թիմին, 4 րոպե 10 վայրկյան, Արցախն է գնդակով, Բագրատ Միքայելյան, ազատվեց Թաթևոսյանը եւ արդեն հենց նրան էլ կարելի է հանձնել գնդակը, ինչ էր այստեղ, դժգոհում է Արցախի ղեկավարությունը, Ջո Ռեյթ պահում է, ոչ չի պահում գնդակը եւ իրեն խաղարապարակի սահմաններում, 87-85, 3 րոպե 47 վայրկյան, Ալբերտ Թաթևոսյան, շատ մեծ ծավալի աշխատանք է կատարում Ալբերտ Թաթևոսյանը, Վեննայթ երկու միավոր եւ նորից հաշիվը հավասար է 87-87, Բոբի Բրաուն, Դերեկ Ջոնսոն, Գուսակ, ոչ, Թաթևոսյան առանց շտապելու, կարծես ներքին վստահություն ունի Թաթևոսյանը, որ կարող է գրոհը արդյունավետ վերջաբանի հասցնել, եվ այդ վերջաբանը Թաթևոսյանը այս անգամ պետք է ապահովի իր տուգանային նետումներով, տեսնենք երկու հնարավորություն, 87-87 է հաշիվը, կրկնեմ, եւ խաղի ավարտին կա 2 րոպե 49 վայրկյան, իհարկե այս ընթացքում շատ բան կարող է փոխվել, եվ երկրորդ նետումը նույնպես հաջող էր, Սերգեյ Վիննիկ, Դերեկ Ջոնսոն, ամփույթ խաղաց, ինչ որոշեցին մրցավարները այստեղ, ոչ, գնդակը մնում է Արտիկ Վան Հոլդինգին, Գուսակ, միայնակ նույնիսկ Բոբի Բրաունը օգնության միացավ, բայց չկարողացավ միավոր բերել, իսկ Ալբերտ Թաթևոսյանը անկասելի է, թայմ-աուտ էր խնդրել Արտիկ Ման Հոլդինգի մարզիչ Գոր Մովսիսյանը, եւ 87-91 հաշվով թիմերը կշարունակեն հանդիպումը, որի ավարտին մնացել է 2 րոպե եւ 25 վայրկյան, իդեպ Արտիկ Ման Հոլդինգը կրկին արդեն լրացրել է թիմային տուգանքների թույլատրելի սահմանը 5-ը, եւ հիմա արդեն պետք է շատ ավելի զգույշ լինի,
Տեսնենք ինչ կձեռնարկի Արտիկը գրեթե բոլոր խաղափուլերի դեպքում, բացառությամբ առաջինի, հենց խաղափուլի վերջնամասում Արտիկը կարողանում էր շատ փոքր առավելություն պոկել և հաղթողի դերում ավարտել խաղափուլը, այս անգամ իհարկե ամեն ինչ շատ ավելի բարդ է, որովհետև խնդիրը չի վերաբերվում սոսկ մեկ խաղափուլի, այլ ամբողջ խաղին. Տեսնենք Արցախը առայժմ ունի ընդամենը 1 հաղթանակ Էրեբունի նկատմամբ մյուս հանդիպումներում, թիմը պարտվել է և իհարկե սա նաև պատվի հարց է գործող չեմպիոնի համար, իսկ Արտիկ Մանհոլդինգը խնդիր ունի հասնելու առաջատարների հետևից Արագացի և Ուրարտու Վիվարոյի և այս առումով ևս թիմի համար 2 միավորը շատ կարևոր է։ Զվոնկով գտնում է Ջոր Ռեյդին, 2 հոգով են պաշտպանվում, միայնակ նետում է, չի ստացվում, տիրում է ռիբաունդին, կրկին է նետում և 2 միավոր, 89-91, եթե մի փոքր էլ թիմային խաղի բաղադրիչը այս բասկետբոլիստի մոտ բարձր մակարդակի վրա լիներ, ապա գուցե և երբեք չտեսնենք նրան Հայաստանում, այլ շատ ավելի բարձր մակարդակի տարբեր լիգաներում. 89-91, 1 րոպե 45 վայրկյան, շատ լարված վերջաբան է մեզ սպասվում և գնալով շատ ավելի մեծանում է մարզիչների դերը այս խաղում, Ջորեյթ! Բնականաբար առանց խաղթման կանգնեցնելը անհնար է, 2 նետում, տեսնենք ինչքան լավն է Ջորեյթը ծուգանայիններ նետելիս, 13 համարը, դեպ սա Ալիգայի ընթացիկ առաջնության հենց 13-րդ հանդիպումներ, բարեկամներ, նշեմ, որ ևս 2 հանդիպում մեզ սպասում է առաջիկա օրերին, վաղը հենց այստեղ ժամը 18:00-ին կմրցեն Ֆիման և Էրեբունին, իսկ հաջորդ օրը նույնպես այստեղ Միկա մարզահամալիրում ժամը 12:00-ին կհանդիպեն առաջատարները Արագացը և Ուրարտու Վիվարոն։ Ֆանտաստիկ հանդիպում է սպասվում մեզ շաբաթ օրը, անպայման այցելեք մարզադալիչ և հետևեք։ Իսկ մեր խաղում կրքերը շատ թեժ են, 1 րոպե խաղի ավարտին և հավասար հաշիվ 91-91, մեկ րոպե և 1 վարկյան, Արտիկի գրոյին հետևենք, Ջորեյթ, միայնակ, նորից ստիպում է խաղթել, և հիմա կրկին կհետևենք ներատուգանայիններին։ Ջորեյթ, ումը կլինի եզրապակիչ խոսքը այս խաղում, Ջորեյթինը թե Ալբերտ Թատևոսյանինը, մի փոքր հանգիստ էր տվել Ջորեյթը խաղի միջնամասում, բայց ահա խաղավերջում նա կարծես ամեն ինչ կրկին իր ձեռքն է վերցնում, այո 2 հաջող տուգանային նետումներ և անմիջապես թայմաութ, իհարկե ընդամենը 57 վարկյան խաղի ավարտին և թիմերից որ մեկը, որ ավելի ճարպիկ գտնվի և ավելի լավ օգտագործի այս մնացած վարկյանները, հենց այդ թիմն էլ հաղթանակ կտանի այս խաղում, 93-91, ես իհարկե ուսով էի, որ 2 թիմերն էլ կանցնեն 100 միավորի սահմանը, հիմա այդ հույսերս
Աստիճանաբար ջուրն են լցվում, բայց ամեն դեպքում մենք հիանալի հանդիպում տեսանք, և ահա երկրպագուները իմ խոսքին ի պատասխան ապացուցում են դա իրենց ոգևորությամբ, իրենց աջակցությունով, հարգելի մարզասերներ, ձեզ ևս կոչ եմ անում հաճախել բասկետբոլի Ալիգայի հանդիպումներին, իրոք շատ գեղեցիկ հանդիպումներ ենք մենք տեսնում, Արցախ և Ալբերտ Թատևոսյան, ով եթե ոչ նա, այստեղ Ջո Ռեյդը հիանալի գործեց նույնիսկ պաշտպանությունում, 93-91 ստիպած են խախտել արցախցիները. Ոգևորվում են և էլ ավելի մեծ աջակցություն են ցուցաբերում Արցիկից ժամանած երկրպագուները. Վլադիսլավ Գուսակ անհաջող էր այս նետումը, ևս մեկ հնարավորություն, ոգևորում է Ջո Ռեյդը, տեսնենք 43 վայրկյան կա մինչև խաղի ավարտը, այս միավորը շատ կարևոր կարող է լինել, այո, բերում է միավորը և Ալբերտ Թատևոսյան, ով է այս խաղի լավագույն խաղացողը, այդ հարցին պետք է պատասխանի հենց այս բասկետբոլիստը, որովհետև ունենք ընդամենը երկու տարբերակ. Անհաջողեր Ուեննայթի նետումը, հիմա բնականաբար կխախտեն Արցախի բասկետբոլիստները, 24 վայրկյան, էլ ավելի է բարձանում Արցախի գործը, Զվոնկով, անհաջող էր, իհարկե լարվածությունը շատ մեծ է և պահանջում են կարգի բերել ուղակի վրայի ցանցը, այս նետումը արդեն հաջող էր, 95-91 time out, ինչպես օգտագործել այս 24 վայրկյանները, Ալբերտ Թատևոսյանի 1-3 միավորանոցը արդեն չի փրկի, պետք է ավելի շատ միավոր, և տեսնենք, թե ինչ կարողանան անել մարզիչները, Գևորգ Շահնազարյանն է Արցախի մարզիչը, մեծ դերակատարություն ունի թիմում նաև Արեգ Վացյանը, 95-91 ես նշեմ, որ վերջապես մենք ունենք վիճակագրություն և այս խաղի լավագույն բասկետբոլիստները միավորներով, այս պահին Ալբերտ Թատևոսյանն է, իհարկե դուք չեք հավատա, բայց 47 միավոր, բարեկամներ, սա ուղղակի ֆանտաստիկ է, սա նոր ռեկորդ է բասկետբոլի Ալիգայի առաջնությունում, 47 միավոր, Ջո Ռեյդը ունի 32-ը, այնուամենայնիվ նույնիսկ այդ 47 միավորը կարծես թե չի օգնում Արցախին, որովհետև նրանց պլանը ձախողվեց, իսկ ահա Արթիկը հիմա կարող է վերջակետ դնել հանդիպմանը, 18 վայրկյան խաղավարտին Սերգեյ Վիննիկ, հաջող էր նետումը, արդեն 5 միավորի տարբերություն, 18 վայրկյանում այդքան միավոր սովորաբար հետ չեմ բերում, բայց առաջ չընկնենք, արդեն 6 միավոր, Միրզոյանց, ոչ, երևի թե այսքանով էլ ավարտվում է
Հանդիպումը 11 վարկյան հիմա։ Ինչ կարող է այլևս անել Արցախը, ես իհարկե չեմ պատկերացնում, այս 10.3 տասնորդական վարկյանով ուղղակի պետք է վերապրել այս խաղի ամբողջ ընթացքը և շնորհավորել Arctic Man Holding-ին 3-րդ հաղթանակի կապակցությամբ։ Այս թիմերի համար արդեն ավարտվեց առաջին շրջանը, Arctic Man Holding-ը 3 հաղթանակ տարավ և վերջինը հենց Արցախի նկատմամբ 97-91 հաշվով, իսկ ահա Արցախը ստիպված է բավարարել 5 խաղում տարած ընդամենը 1 հաղթանակով, իհարկե թիմի մարզիչները կաշխատեն հետագա արդյունքների վրա, երևի թե պետք է նաև ղեկավարությունը աշխատի, որովհետև գրեթե բոլոր թիմերը էականորեն ուժեղացրել են իրենց կազմերը, իսկ Արցախում մենք արդեն մի քանի խաղ շարունակ տեսնում ենք 1 ընդգծված բարձր մակարդակի բասկետբոլիստի, դա Ալբերտ Թաթևոսյանն է, ով կրկնում եմ այս խաղում անհավանական 47 միավոր է վաստակել։ Իսկ մենք ավարտում ենք ուղի հերազակում եմ Միկա մարզահամալիրից, բասկետբոլի Ալիգայի հանդիպումների հերազակումները ձեզ համար ապահովում են Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան, V-Sport-ը և Viva Robet ընկերությունը, խաղը ձեզ համար մեկնաբանեց Կարեն Ռաֆայելյանը, հաջողություն։